Ադրբեջանը հայտարարեց, որ դրոններով հրթիռակոծել է Նախիջևանի օդանավակայանը։ Հիշում եք։ Իրանի տարածքից։ Իրանից, Իրանն է հրթիռակոծել։ Ես իսկապես կարծում եմ, որ Իրանն է, բայց արձագանքը շատ կտրուկ էր, զորքերը առաջ տանել, արդեն պատերազմ էր ուզում հայտարարել, այնուհետև սառեց, հանգեց։ Մարդասիրական օգնություն Առաջինը եւ կարծեմ մինչեւ այսօր միակ երկիրն է, որ մարդասիրական օգնություն ուղարկեց։ Մի քիչ նենց կամուֆլյաժը մի քիչ հագն է, ես միշտ ասել եմ, կամուֆլյաժը մինչև հիմա Ալիևը չի հանել եւ Ալիևի իշխանությունը հիմնված է բացառապես Հայաստանի պետականությունը կործանելու քաղաքականության վրա, թողենք դա։ Այդ կամուֆլյաժը ինձ թվում է Անկարայից իրեն լավ սառացրին, ասին տղա ջան, մի հատ հանգստացի, խելքդ գլուխդ հավաքի, մանավանդ եթե հիշում եք, ես մեր կարծեմ նախորդ հաղորդման ժամանակ ասել եմ ոչ Ադրբեջանին, ոչ Թուրքիային բացառապես ձեռնտու չէ, որ այս ռեժիմը փոխվի։